մեկ-մեկ լինում է, չէ՞, որ այնքան հոգնած եք լինում, որ ուզում եք պարկել, մեկ էլ հոպ արտանում եք։ Եթերում եփող թափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալն են։ Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձ։ Պայքարում է երկու թիմ երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ շեֆ խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետ օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում են նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը և պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք՝ ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը 30,000 դրամաժողությամբ նվերքարտ Շանթ հեռուստաընկերության կողմից։ Մեր այսօրվա խաղի մասնակիցները այստեղ են, Կապույտ թիմը և Կարմիր թիմը, բայց կարծես թե ընդհանուր առմամբ մեկ թիմից եք դուք, չէ՞։ Եվ այդ թիմը կոչվում է Կամերային թատրոն։ Իսկ պաշտոնական Երևանի պետական կամերային թատրոն։ Այս տարի դառնում է 40 տարեկան։ Դարձավ արդեն։ Ահա, շնորհավոր, շնորհավոր։ Հոբելյարը, դուք քանի տարի հետո եք ծնվել այդ դառնալուց հետո։ 20։ 20։ Դուք 13։ 13։ 13։ 14։ Ահա, 17 տարի։ Քիչ քան տարեկան։ Մաթեմատիկայից։ Իսկ ես արդեն փաստորեն 9 տարեկան եմ այդ ժամանակ։ Դու՞մ եք, սա իմ երեխաներն են իրականում, բոլոր այստեղ, դե ինչ երեխաներ, ծանոթանանք, ոչ բոլորը գիտեն ձեր անունները, խնդրում ներկայացեք և ասեք, թե ով եք դուք։ Վիկտորիա Սահակյան, կամերային թատրոնի դերասանուհի։ Դավիթ Աբրահամյան, կամերային թատրոնի դերասան, ռեժիսոր։ Համել։ Հա։ Որն եք ավելի շատ սիրում։ Խաղալը բնական։ Խաղալը։ Վիկտորիան և Դավիթը ընդդեմ Մարիկա Դովլատբեկյանի, դերասանուհի, կամերային թատրոնի։ Եվ Ավետ Զորաբյան, ելի կամերային թատրոնի դերասան։ Այստեղ այսօր տեղի ունենալու փոքրիկ կամերային, այսպես ասած, կամերային բաթլ։ Ներկայացումը ամեն ինչ ձեռքերում, ձեռքերում, ոտքերում և այստեղ և այստեղ ամենակարևորը թիմերի կապիտաններին եմ ուզում պարզել։ Ինձ թվում է ես եմ։ Ձեզ թվում է դա այդպես է։ Իսկ Դավիթի հետ որոշել եք։ Համընդհանուր հասկացան։ Կարմիր թիմում մայր իշխանություն իհարկե։ Եվ այստեղ մեր թիմում էլ Ավետը պնդեց, որ ինքը լինի։ Մարիկա, դու ինձ առաջարկեցիր, որ դու լինես, որտեղ դու վատ հիշողություն ունես։ Այսպես է, Հայաստանում այսպես է ընտրությունները տեղի ունենում։ Ընտրված մարդը հետո ասում է, ես չէի ուզում, դու ասեցի։ Ես դեր հետ վաբշե կապ չունեմ, այ մարդ։ Ահա, մայր իշխանություն, հայր իշխանություն։ Օգտականները հիմա գնում են այն կողմ, մենք կապիտանները գնում ենք այն կողմ, տեսնենք թե պարոն Արմին ինչ է պատրաստել, որ դուք հիշեք և արդեն գաք և պատմեք ձեր օգտականներին, որ դուք պետք է պատրաստեք նույն ուտեստը, որը պատրաստել է պարոն Արմին։ Միշտ չի ստացվում, որ նույն ուտեստը ստացվի արդյունքում, բայց փորձեր անում ենք։ Այսօր ամեն ինչ անել ենք, որ ստացվի։ Բարի, ձեզ տեսնեմ, դե գնացինք։ Բարե բոլորին, ինչպես եք, ես շատ լավ եմ և պատրաստում ենք շատ հետաքրքիր ուտեստ, որը խոզի ֆիլեով է պատրաստվում և վերջում մատուցվում է ուդոն լապշայով կամ նուդելզով։ Ինքը կոչվում է խոզով ասադո։ Ունենք սոյայի սոս, կրախմալ կուկուրոզից կամ եգիպտացորեն, երկու գույնի շաքարավազ, օյստեր սոս, ձետ, սող, սխտոր և ուդոն լապշա։ Ստեղ ունենք խոզի ֆիլե։ Սկսում ենք տապակը տաքացնելով և ընթացքում սոխը կտրտելով, սոխ և սխտորը։ Մինչև տապակը տաքանումը կտրատում ենք սոխը, սխտորը։ Տապակը պետք է որ տաքացած լինի, ավելացնում ենք ձետ և ավելացնում ենք սոխերը։ Չենք ուզում շատ տաք լինի տապակը, որտև
ծոխը շատ շուտ կսկսի կարամելացվել եւ դա խանգարի ընդհանուր պրոցեսը։ Չենք տանում շատ ոսկեգույն էլի ծոխը։ Ուղղակի այնքան որ մի քիչ այդ իր ձգությունը փափկի եւ ծոխը սկսի կամ թուլանա։ Կավելացնենք սխտոր եւ կավելացնենք խոզի ֆիլեն եւ կսկսենք տապակել։ Տապակելուց հետո արդեն կհամեմենք աղվի բար, շաքարը եւ սոյայի սոս, օստերի սոս, ու դեպի շարունակում ենք աշխատանքը։ Մի քիչ այսքան ենկող բաղադրիչները բան չի փոխում, որտեղ տապակելուց հետո ենք ավելացնել։ Ավելացնում ենք սխտորը։ Թեթև տապակում, այնքան որ յուղը կպնի մեր սխտորին եւ ավելացնում ենք կտրատած խոզի ֆիլե։ Երբ որ խոզը սկսի արդեն մի թեթևել տապակվել, ավելացնում ենք ջուր եւ ծածկել ենք, թողնելու ենք խոզի մի սև։ Մի սևելուց հետո արդեն կսկսենք մնացած պրոցեսը։ Քիչ աղ։ Թողնում ենք մոտ մի 7-8 րոպե եփի։ Եվ արդեն երբ որ ավելացնենք մնացած բաղադրիչները, այդ ժամանակ էլ մեր նուդելը կեփենք։ Մինչև խոզի ֆիլեն եփումը կարող ենք խաշել լապշաները կամ նուդելը։ Ավելացնում ենք ջուր։ Ավելացնում ենք աղ։ Մի փոքր երրի, որ ավելացնենք նուդելը։ Ավելացնում ենք նուդելները, արդեն ջուրը երել է։ Լապշան պատրաստ է արդեն։ Ջուրը քաշվել է արդեն։ Այս պահին ավելացնում ենք սոյայի սոս։ Ավելացնում ենք շաքարը վրաց։ Եվ օյստեր սոս։ Թողնում ենք մի քիչ սոսը խառնվի իրար, վերցնում ենք աման, մի փոքր կրախմալ, սառը ջուր։ Սա թանդրացնելու է մեր սոսը։ Հաճախ նաև պատրաստելուց, երբ որ ջուրը քաշվում է, արդեն նորից ձեթ են ավելացնում եւ տապակում են խոզի ֆիլեն, ինքը լավ չոր, հետո նոր սոսն են ավելացնում, երկու տեսակներ կարեք պատրաստել։ Պատրաստա։ Ծածկում ենք եւ արդեն ապսեն ձևավորում ենք։ Ասենց շատ արագ եւ բավականին համով ու տեստ խոզով ասատո։ Բարի ախորժակ։Երևանի կամերային պետական թատրոնը փաստորեն այսօր պատրաստելու է ասադո եւ ասադո։ Ասադո եւ համով ասադո։ Չէ, իրանց դեպքում վստահ չեմ, որ համով ասադո։ Ասադո եւ համով ասադո։ Նո, այսպես կոչենք, հետո պարոն Արմին արդեն կասի, որ ներ ավելի համեղ, դեռ այդպես են կոչում։ Դուք պատրաստում եք ասադո, դուք ավելի համով ասադո։ Շատ բարի։ Մեկ րոպե ժամանակ ունեք, սիրելի կապիտաններ, որ ձեր օգնականներին հուշեք, թե ինչ է պետք բերել ասադո պատրաստելու համար,
1 րոպեվա ընթացքում նրանք պետք է հասցնեն վերել ամեն ինչ, խոսքը միմյանի սննդամթերքի մասին է։ Տակ սխտ, ի՞նչ է պետք գալիս միշտ, սխտոր սող, աղբղբեղ։ Սոուսները ամենակարևորը։ Օկեյ, լավ, կբերեմ, սախ կբերեմ։ Գնացին։ Տակ Մարիկա, ուրեմն ի՞նչ ես անում։ Հա, գնա։ Ուրեմն ի՞նչ կա ձեռքի տակ, հավաքում ես բերում ես։ Էդի ես բերում, աղն ես բերում, դա կրախմալ կա։ Բերը սոյայի սոուսը։ Խալաձինի, Մարիկա, կեսը թափեցիր կրախմալ։ Այդ միսը բեր։ Սառնանը բացի, սառնանը բացի, ի՞նչ կա ոչ։ Այդ միսը ու այդ սառնանը բացի, սառնանը բացի, սխտոր մի հատով գնա կացաբես չէ կացակալ չէ Դավիթ վերևից միած սխտոր կյանքս արագացու Մարիկա միա դա գնա հետ գնա հետ դա ասած նայ բաներ կա պեսոկ կա շաքարավազ այդ տեսակ հետ կրախմալը վեր Կրախմալ այդ էլ վեր այդ ապուսներն էլ վեր դա ասեք պետք կարողա գա սխտոր վերել ես այդ կարիշ Մարիկա սխտոր վերել ես օքեյ սխտոր վերել ես ասում եմ վեր ծեց ուրեմն մտի խանութ տեսելի չի Մարիկա ոչ մի բան արի կանաչի պետք կանաչի պետք կանաչի պետք չէ բաբշե մենք կանաչի պետք դիզայն ենք Քեզ ասել են ինչ կար բեր, հա? Ինչ աչքդ տենակ, ինչ աչքդ կտրի բեր, հա? Շատ լինի, քիչ չլինի։ Հա, բայց չափից շատ էր, սեղանի վրա տեղ չկար դնելու։ Ինչ կար բերել։ Կամերային թատրոնի կարմիր թիմը ինչ որ բաներ բերել է, կապույտ թիմը բերել է ամեն ինչ։ Ինչ տեսել են, նայել բերել են։ Լավ, ես հիմա թվարկում եմ, թե ինչ է իրականում ասադո պատրաստելու համար պետք։ Իսկ դուք տեսեք ինչ բերել եք, ինչ չեք բերել։ Եվ այսպիսով խոզի փափկամիսով ասադո պատրաստելու համար հարկավոր է խոզի փափկամիս, ձեծ, սխտոր, շաքարավազ, շաքանակագույն եւ սպիտակ, բուստերյան սոուս, սոյայի սոուս, եգիպտացի օրենի օսլա, այդ ինչ, լապշա նուդլ, դապտու տերև, աղ պղպեղ։ Ամենակարևոր բանը, որը բոլոր ուտեստների մեջ անպակասա աղն է, որը մենք մոռացանք։ Դու պապայիս հետ սեղան չես նստի հաստատ։ Աղու պղպեղը։ Դուք բերել եք ամեն ինչ։ Ամեն ինչ։ Մեր աղն էլ եք տարել։ Հա, մեր աղը ձերն էլ եք տարել։ Ամեն ինչ տարել։ Լավ, Maximum Milk-ին կխնդրենք շատ արագ կբերի կամ աղ կամ բիբարը, ինչ որ ասեք։ Մյուսը կարող եք բերել ինքնուրույն, ձեր օգնականը կարող է բերել, ես հարց կտամ, հարցին կպատասխանի եւ կբերի։ Շատ հեշտ հարց եմ տալիս։ Խելացի տղա ես, օքեյ։ Անպայման չի ինքը պատասխանի, կարող եք դու պատասխանել։ Ուղղակի ինքը խելացի տղա է։ Լավ, կփորձենք։ Եթե խելացի ես, շատ բարդ հարց եմ տալու թատրոնի պատմությունից։ Թատրոնի պատմություն։ Հունական։ Հունական թատրոնի պատմությունից կարող եմ հիմիկանց հարց տալ մտածել։ Ինչ է թարգմանաբար նշանակում դրամա։ Մտածեք, հիմիկանը տենց խորացած դեմքով չի, ես տարբերակով կտա։ Դա մեզ հետ մնա։ Մենք հարց չենք տալիս, չէ՞ մեզ։ Չէ, չէ, որտեվ դուք եք գիտեք։ Դուք մենք ասում ենք, դա տրագեդիա։ Դե գիտենք։ Գիտեք ինչ։ Տրագոս եւ մի խոսքով ում երկերը։ Ում երկերը։ Այցերկություն, տրագոս, այցերկություն, այցը տրագեդիա։ Խեղճ այցը, ինչ կապ ուներ ասա։ Դե զոհեցին, էլի չգիտեմ ես։ Բայց դրաման շատ ուշա բանարել։ Բայց դու գիտես ինչ։ Մի վիճեք, դրաման թողեք եթերի համար։ Դրաման սկսում է կարծես թե 22 րոպե ժամանակ ունեք ասադո պատրաստելու համար, ասեմ, եւ խնդրում եմ կապիտաններին աչքի փոչով այնտեղ ժամը դրված է, տեսեք, ուրախալի լինեք ժամին։ Պարզ է։ 22 րոպե։ Ամեն ինչ հասկանալի է։ Ասադո կարող ենք պատրաստել։ Ձեր առաջի ասադոն է կյանքում։ Ձերն էլ։ Հա, ճիշտ ասած։ Առաջին ասադո, ասադո։ Պատրաստել է առաջին։ Պատրաստել եմ ասել։ Պրեմիերա Շանթի եթերում։ Ասադո կամերայինից կամ կամերային ասադո։ 3:45 կես գնաց։ Մարիկա գնում ես ու բերում ես։ Հա, ասա ինչ պիտի ասի։ Այո, ասեք ինչ բերես մարդը։ Տախտակ, այդ կարմիր զրթիկն էլ բեր։ Կարմիր զրթիկը, այո։ Բեր դանակ։ Ահա։ Դանակ բեր։ Երկու հատ բեր դանակ, պատառաքաղ մի հատ բեր, մեկ էլ են որ խառնելու համար պետք է, էլի վերևում նա ինչ կա խառնելու համար հարմար։ Ուրիշ ապսեներ բեր։ Ինչ գիտեմ, ինձ թվում է հիմա պետքա բերել ապսեներ։ Տախտակ բերել եք։ Հա։ Դանակ բերել եք։ Հա։ Ապսեները դեռ շուտ է, բայց բերեք, լավ։ Դե լավ բեր։ Արդեն սկսեք կտրատել։ Աղը ցրի։ Աղը չես կարա ցրել։ Աղը չեմ կարա։ Ես աղը իմ աղը։ Ես խնդրեմ Maximum Milk։ Maximum Milk ուր է, տարածքում է։ Ինքն է կտրտում։ Այո, ինքն է կտրտում։ Maximum Milk միակ տեղական խտածրած կաթը կբերի կարմիր թիմին, աղն է հարկավոր դες։ Աղը, խնդրեմ աղը բերել Maximum Milk կարմիր թիմին, աղը։ Էսի ոնց եմ կտրում, ինչի՞ մա։ Էսի փոչերը կտրի Maximum Milk։ Ինչպես կտրատի
Շատ վատանակ ես վերել։ Այո, ինձ ոչինչ։ Ելեսի մի հատ գնա ավելի լավը գտի, ասես կանաչ փոճով։ Կանաչ փոճ, հա, դա աղը ձեր։ Շնորհակալություն, շնորհակալություն Maxim Milk, ահա։ Միջալուց լինում է Maxim Milk-ը եւ փաստը։ Ավսյակի մատեր սավել։ Եմել է երկու տարբեր չափերը։ Ոսի չգիտեմ իրականում ինչ անենք։ Բայց ինչ չեք սոխից սկսում, ուզում հասկանամ, ինչի միսը չեք կտրատում սկզբում։ Չէ՞ որ։ Միսը կտրատի, հա։ Ո՞նց կտրատեմ, ասում, դու ես տեսել ո՞նց ես արկում։ Նայ, այս էս չափերի պետքա կտրատել, հիմա վերցրու։ Հասկացա։ Տակ, ուրամ էր ձեր։ Միս սիրում եք առհասարակ, դուք աչլիկ եք։ Ես։ Դուք։ Ամեն ինչ անում եմ աչով, բայց աչլիկ եք։ Գրում եմ աչով։ Ամեն ինչ անում եք ձախով, բայց գրում եք աչով։ Աչով։ Հա։ Ներողություն, Մարիկա, հիմա կտրտում ես։ Աչով եք կտրատում, Մարիկա, ուշադրություն դարձրեք։ Որովհետև Մարիկա, հիմա կտրտում ես նաև մեջից։ Ձեռնոցը սխալ ձեռքին եք հագի, ասածը սետա։ Ստեղա պետքա։ Բանայք, այն ձեռքը, որը կարող եք վնասել, այդ ձեռքին են հագնում։ Տես։ Գրումը ո՞վ քեզ հարցնում, ասում ես, «Քեզ ձեռնոցը դրել աչ ձեռիդ»։ Դանակը բռնել աճ ձեռով ու աճ ձեռով միսը։ Այո, ձեռքում ի՞նչն է, դանակն է, ձեռով է միսն է, աճ ձեռով։ Աճ ու ձախը։ Ես պիտի խոստովանեմ, որ աճն ու ձախը խառնում եմ միշտ ձախ։ Հիմա 4 մասի այն գյուղի գորգի վրա կենտրոնացի։ 4 մասի ես բաժանում։ Դուք սխալ կապիտան եք ընտրել իսկապես։ 4 մասի, այո, կամ 6 մասի։ Չէ, 4 մասի, դու ոչ մի այո։ Ոչ մի 6, այո։ Ոչ մի 6։ Այս մեջ դուք կտրեք։ Այդի փաստը 6։ Մեսի 6։ Փաստորեն ես ճիշտ եմ, Վիկտորիան սխալ։ Հա, բայց ես մի հատ էլ կտրի մեջտեղ։ Ա, այն էլ է ես ճիշտ, Վիկտորիան սխալ։ Խնդիր ունես, ընկերուհի։ Մի անգամից ասա։ Դավիթ, չենք վիճում կյանքս, որովհետև պիտի նորմալ մասերի ասես։ Փակ կբաժանես։ Եթե ձեռները կտրի իրա, օքեյ, դրա որն է։ Պատրոնը այնպեսի բաներ են անում, որ ձեռքը կտրելը հավատացեք ոչ մի բան։ Ինչպեսի բաներ։ Դաժան։ Դաժան, օրինակ։ Դե օրինակ ներկայացման ժամանակ իրար վնասել։ Ինչի՞։ Չէ, միտումնավոր չէ։ Միտումնավոր չէ։ Սոխը ո՞նց կտրատեմ, նայեմ, ես չես ասում ո՞նց կտրատեմ։ Սոխը ո՞նց կտրում։ Կլոր։ Նույնն է գալի, միտի բարակ բարակ։ Սոխը կտրում են սենց, կլորը օղակներով։ Բայց նայ, լինում է բարակ։ Միրապե, միրապե նայից, նայից։ Կիսա լուսնաձև է դա կոչվում։ Կիսա լուսնաձև։ Հայր է, նայ, կիսա լուսնաձև։ Լավ, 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 կլսնեք սրա մեջ։ Կեցեք, կեցեք, Մարիկա։ Կա ինչ որ բեմադրություն, որտեղ որ բոլորը իրար հետ խաղում եք։ Չէ։ Չէ, բոլորը տարբեր։ Կա մի հատ որ Վիկտորիան չկա, կա մի հատ որ Մարիկան չկա։ Իս Դավիթը միշտ կա։ Դավիթը ու ես միշտ ենք, հա։ Դուք միշտ։ Իա, կա, դες որ դու չկաս։ Հա, բայց կա նաե որ ինքը չկա։ Կոնկրետ ինչ որ մեկին։ Չէ, այս դուրից։ Լինի միշտ Դավիթը, Պոլինի։ Հիմա արագ սոխն է։ Այո, այո։ Տակ սոխը։ Արագ, սոխը ո՞նց են կտրտում, մի հատ կա։ Այդ չեն գլորում սկզբի։ Նա հիմա մաքրի ես, վերևի գեղևը մաքրի։ Ինձ պատելա լարվածություն, որովհետև ես որ չեմ կարողանում քեզ օգնեմ, Դավջան, դու սոխը աշխարհի ամենասխալ վատ ձևով կտրտում ես սոխ։ Ասա, սենց գնա, օգնեմ ձեր Դիվաջան։ Չէ, այս տուրիցերի։ Բլագո ձեթով տապակում ենք սոխը եւ սխտորը, այո։ Չի պարունակում ոչ մի տեսակի կոնսերվանտներ, տհաճ հոտ, պարունակում է վիտամիններ A եւ F, բլագո ձեթը։ Ամենաշատ վաճառվող ձետն է Ռուսաստանի Դաշնությունում եւ Հայաստանում արդեն։ Ունի արևածաղկի, եգիպտացորենի եւ ձիտապտղի եւ արևածաղկի միքս խառնուրդ։ Այո, բլագո, արևից մի մասնիկ ձեր խոհանոց։ Ինչ խորհուրդ կտա, կարող եմ մի քիչ բարձրացնեմ, այսինքն ջերմաստիճանը։ Նայեք, հիմա խնդիրը նանում է, որ դուք պետք է հիմա ուղակի մի քիչ գույնը փոխվի միսիկների, հետո վրան ջուր եք։ Իսկ կարամ ես այնտեղից ինչ որ բան վերցնեմ։ Ինչ բան։ Խառնիչ։ Ոչ, պետք է ձեր օգնականը բերի։ Ասա, ինչ։ Օգնական չան գնա արագ բեր մի բան, որ խառնեմ աղը։ Աղը պետք չի խառնել։ Աղը խառնել։ Գերա արդեն օքեյ, Վիկտորիա։ Ես չեմ հավատում։ Անկել եք իմ հետևից ինքսին։ Կախում եք փրփուրներից, փրփուր։ Դա գրական հայերենով է տեսնես փրփուր բառը։ Այո։ Փրփուր։ Իհարկե։ Հա։ Վիկտորիա, բացի հայերենից ի՞նչ լեզուներ եք տիրապետում։ Ռուսերեն են։ Ռուսերեն, շատ։ Ավելի լավ ռուսերեն թե հայերեն։ Հայերեն, ես հայկական կրթություն ունեմ, իսկ դուք։ Ես ռուսական, ցավոք սրտի։ Այստեղ եք սովորել, բայց այստեղ ավարտել եմ 7, 8, 9, 10։ Այսինքն դուք ապրել եք եւ Հայաստանում եւ եւ Հայաստանից դուրս։ Որտեղ։ Սիբիրներում։ Ցուրտեր։ Առաջին անգամ ես մրցել եմ Հայաստանում։ Այնտեղ չէ տանսական շեխումը միացել չաստի դա հասկանալ ես։ Լավ է կտրտել է։ Սա ի՞նչ խանդի տեսարան է դա դիտի։ Սա կտրտեց։ Ուզեմ հասկանալ դու քիչ չեք սոխ տապակում գոնե։ Անում ենք։ Գոնե սոխ։
Արդեն մնացել է 14 րոպե եւ 28 վարկյան։ Քայք։ Դավիթ, աշխարհի վերջը։ Մի վարկյան սպասում ես։ Մի վարկյան կարող ենք։ Արդեն դու կարող ես վերցնել եւ լցնել։ Վիկտորիա։ Ո՞նց է մոտ վիճակը։ Ասեմ։ Ավետ ջան, մի հատ գնաց դե։ Ինձ ո՞նց են հասել։ Կներես, ես ամբողջ կյանքում սոխ չէի կտրտել։ Ինձ թվում է ցանկացած ուտելիքի մեջ բարձա, երբ որ դու պիտի կտրտես սոխը, ու եթե չկա կոնկրետ, որ դու իրան պիտի կլորակներով կտրես, դու իրան մանրացնում ես, նորմալ, սենց բռնում ես նայ սոխը։ Դու միչև սոխը մաքրեցիր 5 րոպե անցավ։ Դու հասկանում ես, որովհետև ես միչև սոխին տրամադրվեցի, որ կպնեմ, այդ արդեն իմ մեջ գիտես, ես ալերգիա ունեմ սոխից, է, սխտորից։ Լույս ես ասում, բայց պիտի դրա մասին նախորդ խոսենք։ Ախ, մատը։ Ախ, ո՞տը, մատըս։ Սա բաներ, բայց իսկապես չի լավ սուտ ես խոսում։ Իսկ սխտորը։ Սխտորը, սխտորը մաքրի։ Վիկտորիան, դիատ կասեք ո՞նց են, տեսել եք որ սենց են անում, է, Վիկա։ Վիկա, Վիկա, շատ։ Մարիկա հերու գնա։ Չանե։ Դե արե։ Լույս։ Չի կարողանալ թափելու այս ափսոսով։ Ահա, տեսա։ Քիչ եմ։ Ահա, երեք դեռ խաղում եք, է, պրոստը։ Իրականում միս չնգավ, չէ։ Դա հիմա ջուր բեր, այնտեղ ներքևում ջուր պիտի լինի, այդ ջուրը կտաս։ Միքչե տապակեք, միսը միքչե տապակեք, այո։ Ջուրը։ Եվս 3 րոպե։ Չէ, թող, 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 թող։ Լեբրնի։ Մի փակեք հիմա, հիմա տապակեք, որ ինքը մի քիչ կարմրի։ Մի քիչ կարմրի։ Որ կամերային նայեմ, որ կարողանամ դիմեմ մամայիս։ Խնդրեմ։ Մամ, հիմա ես հասկանում եմ ինչքան դժվար է։ Նոր։ Հետ է սփայնը հասկանում։ Որ երբ որ այնտեղ այս սա վառվում է ու դու չես իմանում ինչ անես, այդ վառումը մարիկան կողքից, ես ինձ եմ պատկերացնում մարիկային կողքից։ Օտրեմ։ Այդքան, այդքան չեն օգ, չեմ օգնում։ Մի հատ խնդրում եմ, գնա գտալ բեր, էլի։ Ով որ դեռ չի հասկացել, թե որն է աշխարհի ամենա ծանր եւ հաճելի աշխատանք, այսինքն մայրիկի աշխատանք, եկեք մեր մոտ։ Եկեք եւ այստեղ կհասկանաք։ Ես առաջարկում եմ անել այսպես բան։ Գիտեք ինչ խի։ Դավիթը Թահանի վրից։ Դավիթը իրական որ ճզմեց։ Ճշմած է ոնց։ Դավիթին ասեք որ դուք ռեժիսոր եք։ Ես զզում եմ սոխից եւ սխտորից եւ հիմա իրանց հետ աշխատում։ Արդյոք սոխն ու սխտորն էլ միշտ կմասի լավ չեն արտահայտում, Դավ ջան։ Դավ, քաշը չի երիկում Դավոյի։ Ավեսա։ Սխմելու նայ։ Մենք լավ կապիտան ունենք։ Նայ ոնց աս։ Դա իրական մաշ ձերքո պտա։ Ահա, վերջը ասենք դա արեցի։ Ձերերը կտրի։ Շատ ված սխտորա պրոստը, այս ծերերը։ Չէ, ճզմողից է ինձ թվում, հա։ Ես ավելի շատ էներգիա եմ ծախսում, հենց հիմա ես էներգիա եմ ծախսում, գիտես ինչի վրա։ Ինչի վրա։ Նրա վրա, որ ես հենց հիմա ուզում եմ սխտորը ճզմվի, իսկ սխտորը դանակի տակից այսպես դուրս է գալիս։ Պրոստը։ Ես ինչ կարող եմ, ես կոթով եի ուզում։ Ես կոթով եմ ուզում այդ անեմ։ Նա նայեմ սրանց վիճակը ոնց է գնալու։ Դուր։ Ավետիս, ինչ չես։ Երեք շատ խնդալի է։ Իսկ ինչի է քեզ հետ ակրկրում մեր մի վիճակը։ Երբեք դու չես նայել ոչ մի սենց հաղորդում։ Երբեք չես նայել մաման ոնց է պատրաստում, երբեք չես նայել տատիկը։ Երբեք չգիտես ոնց է այդ սխտորը ճզմվում։ Ոչ։ Ինձ թվում է պետք է այստեղ դնեք, այստեղ բարձր կրակի վրա։ Հաստատ։ Հաստատ, որտեւ Վիկտորիա մնացել է 10 րոպե եւ 50 վայրկյան։ Ուշադրություն ցույց եմ տալիս վարպետությանը։ Որ դնեք վրեն, ահա։ Ահա, սրա բերանը կարող եք փակել։ Հիմա ինչ որ սոուս էր սարքում, բայց հաստատ։ Հա, պետքա ջուրը ցնդի նոր, այո։ Ահա։ Չկա շատ եմ դցրա ջուրը։ Չէ, օքեյ, թող լը երա։ Կրակը կարող եք բարձրացնել։ Կարողա փոխեմ տեղերը։ Փոխեք տեղերը նորից, այո։ Դավիթ, ես բան չունեմ։ Այս սառը ջուրը կհանես։ Դավիթ, Դավիթ, ինչ է այդտեղ կատարվում։ Ահա։ Դիստեղ։ Հələ շուտ է, հələ շուտ է ապա։ Գիտեմ, գիտեմ, բայց մենք նախապատրաստվում ենք։ Շատ բարի։ Ուրիշ, գիտես ինչ արա, մի քիչ կանաչիկ կտտես։ Որը։ Համեմ սրանից։ Քանի որ դրաման շատ բարդ հարցեր, ես դեզ ավելի հարցեր։ Բարդ է, բարդ չի, Դենի Դիդրոյի տեսություն կա, բան կա։ Ուրեմն Դենի Դիդրոյի բան դրամայի տեսության մեջ բավականին բանս լավ նկարագրում է ինչա դրաման, ինքը ողբերգության եւ կատագերգության խառնուրդն է միջին։ Եթե ուզում եք իմանալ, կարդացեք։ Այո, Դենի Դիդրո դրամայի տեսություն։ Հիմա ավելի հեշտ հարց եմ տալի ես, ուշադրի։ Դա շատ իրեղի։ Ժան Ռենո, Ժան Մարե, Ժան Կլոդ Վան Դամ, Ժան Բատիս եւ մնացած բոլոր ժաներին, եթե մեկ երաժշտական նոտա ավելացնեք, կդառնա մեր հովանավորների արտադրած մի բանը։ Հիշեք բոլոր նոտաներին։ Ժանրե, Ժան Մի, Ժան Կարող եք սկսած թող մի հատ, բայց լավ, հիշեք վերջից ավելացնում։ Հա։ Հա։ Դոժան, Դոժան, Ռեժան։ Ռեժան, Ռեժան։ Ռեժան։ Ռե։ Եմ որ ասում եմ մի հատ լատու, ոչ մի լա, ռե։ Ռեժան, իհարկե, արտիկա Ռեժանը ճիշտ հարցի պատասխանեցին։ Կյանք մի հատ բամբեր։ Հասկացա։ Այ այն ա, դալը բեր, որ ծա։
Սա ձեր սև պղպեղը։ Բայց կարմիր պղպեղ չէ մեզ պետ։ Բեր, չէ։ Այ այդ որ ծակերով ա գդալը։ Հետևում են ինչ իդեալական ենք աշխատում մենք։ Ուզում եք ըմպելի յոգուրտ։ Այո։ Ով չի ուզում ըմպելի յոգուրտ։ Բոլորը ուզում են ըմպելի յոգուրտ։ Ըմպելի յոգուրտներ։ Երեխեք 8 րոպե ա մնացել, շուտ արեք։ Հյուրասիրվեք։ Բայց ինչի՞ ես մեզ բանը։ Ինչի՞ սպասում եք, կարող եք խմել։ Դուք էլ կարող եք խմել, խնդրեմ։ Ես եկա դելու բան չունեմ։ Շնորհակալ եմ։ Բացի ռեժանից եւ ըմպելի յոգուրտից արձնիկաթը ունի նաեւ մածուն, կաթ, պանրիլային տեսականի, քամած մածուն, թթվասեր, չամիչով կաթնաշոր, ուտելի յոգուրտ, որի հասույթի 50% գնում է արնաբանական կենտրոն, եւ այդ ամենը պատրաստված է սեփական կուվիկների անարատ կաթիկից։ Արձնիկաթ մեր գործն արդար է։ Ինձ թվում է, որ կամերային թատրոնում ինչ որ բան կա, այտենց որ շրջաններ եք անում։ Դուից Վիկտորիան արեց կախարդական շրջան։ Խնդրում եմ, դուք հիշում եք, չէ՞, մի հատ կասեք սրան ինչ պետք է ավելացնել։ Աղ, ընդամենը աղ ու վсё։ Ու վերջ, այո։ Օկեյ, աղը ավելացրեք։ Աղը ավելացրեք։ Դա մի քիչ ավելացնեմ, շատ օքեյ։ Հետո եթե ասա շատ արագ է փում իրականում, օգստացի եփած է։ Վերջ, արդեն կարող եք փլավ քամիչով անցկացնել եւ ստացել, թե այստեղ ինչ է կատարվում։ Մարիկա, դու դապ կպահես։ Ինչը։ Ինչ։ Մի քիչ է թողնում։ Մի քիչ է թողնում։ Սա իզուր եք այստեղ դրել, որտեղ այնտեղ ամեն ինչ կա, դու կարող ես փորձել։ Այդ սա իմ համար նույնն է։ Այդ պետրուշկայա։ Դա ո՞ւ դու նույնիսկ արդյոք չես չես տարբերում կանաչին։ Հասկանում ես, որ դու բացի այն, որ չգիտես սող կտրել, դու չգիտես ոնց է ճզմվում սխտոր, դու նաև չգիտես մաղադանոսը ինչ տեսք ունի, համեմը ինչ տեսք ունի ու սամիթը ինչ տեսք ունի։ Որովհետև այդ բոլորն է չեմ ուտում, առանց չեմ օգտագործում։ Դու ինչ ես հիմա հենց հիմա ուտում։ Ներվեր։ Ներվեր։ Նա ալդենտե աղի քիչ։ Ահա, մի քիչ էլ թողեփի, էլի։ Թողեփի։ Թողեփի։ Աղի քիչ։ Այստեղ կարող եք հիմա բացել, որ ջուրը քամվի։ Գոլորշյանա։ Այո։ Օկեյ։ Так, այստեղ ինչ վիճակ է։ Մի քիչ ավելի փոքր կտրտի։ Մենք սպասում ենք։ Ո՞նց է սպասում։ Անջատել ենք ու սպասում ենք։ Ոչ նոր։ Նա։ Դերջասի։ Դերջասի։ Խռում եմ միրոպը։ Իք մանով։ Վիկիսկ ձերով նայմ ենց ես։ Ախեր սա տեքր կնոջ պանով գալիս անցում, անդհատ մի տանի ինչի։ Ա, իկնանջատ է։ Երդվում եմ թե կպել եմ, դուրջ եմ ասում թե կպել եմ։ Բայց անկեղծ ես ոգի հետևով ան Չէ, անկեղծ ոչ մեջ չեմ։ Վիկտորիա, Մարիկա շուտ արա։ Ինչ եք ուզում, օրինա, ինչ կուզենայիք։ Դառնալ։ Արտավաստ Օսկար թե այսօր հաղթել։ Մի հատ երազանքների գրկից եկեք այսօր։ Բայց իրականում Օսկար։ Իրականում Օսկար։ Իսկ որնա օրինակ, նայեք, դա դերասանների այն ամենապիկն է։ Նո, ասում եմ, չէ, ամենապիկը երևի կանի փառատոնն է, այո։ Լավ, կանի փառատոնն է, օրինակ, քիչ մի քիչ ցածր։ Իսկ որնա օրինակ հաղորդավարների ռադիո թե հերուստա։ Հերուստա, դուք, ահա, դուք եւ հիմա հերուստա։ Հերուստա, ես ինչ կուզեիք օրինակ։ Նայեք, ժամանակին Հայաստանում կար մրցանակաբաշխություն երաժշտական եւ այնտեղ կար այդպիսի հաղորդավար նոմինացիա։ Ես մի անգամ ստացել եմ անգամ։ Իսկ որնա Երևանում ձեր սիրելի թատրոնը։ Երևանում սիրելի թատրոնը, կամերային թատրոնն էլ եմ շատ սիրում։ Բայց չեմ գալիս։ Շուտվանից չեմ եկել ճիշտ ասած, բայց ժամանակին հիմա ուղակի զբաղված եմ շատ եւ նեղվում եմ այս ամեն ինչից, ինչ որ կատարվում է առհասարակ այս մշակույթային թողուբոյի մեջ, վակցինաները եւ այլն եւ այլն։ Շատ ես վակցինացված եմ, խնդիր չունեմ, ուղակի նեղվում։ Մենք ունենք պրեմիերաներ շատ հետաքրքիր։ Դա օրինակ ասեք։ Օրինակ Շեքսպիրը գիտեմ։ Շեքսպիրը խաղացինք, դե բայց գիտեք ոնց, կամերային միշտ ունենցա, որ միշտ պրեմիերաներ անում չէ։ Այսինքն լեզու չպտտվեց իմ ներկայացումի մասին։ Դա ուզում ասեմ, ասեն նոր պրեմիերաներ։ Ասեք, որն է։ Պատրաստնեն դե ունենք Համլետ արդեն պատրաստարան Երնջակյանի բեմադրությամբ, Ռոմեո Ջուլիետն ա վերականգնվել Վիկտորիայի հրաշք վերակատարման։ Այո, մեր Ջուլիետան շատ տարբերվող Ջուլիետ է։ Շատ 14+։ Ինչի 14, 18+ հանդի։ Չէ, Ջուլիետան 14 տարեկան չէ, դասական Ջուլիետ։ Դե հա, դե հա, բայց մեր դեպքում մի քիչ տատումերով բան։ Այո, տատումերով։ 4 րոպե, հա։ Կբերես 2 հատ ափսե։ Իսկ ինչ ափսե։ Կլոր։ Ու 2 հատ պատառաքաղ եւ դանակ։ Համել եք։ Ճիշտն ասած ջուրը չի քամվում։ Սոուսները, ջուր բացեք որ քամվի։ Բացեք։ Հավոր բացում չի եփվի։
Սրանք չորեցի։ Շաքարավազ արել եք։ Արել եմ, իհարկե արել եմ։ Դա պետք է կարամելիզացվի։ Դե հետո, բայց ինձ թվում է մի քիչ քիչ եմ արել, սա ավելի շատ է։ Թե շատ ես ունում։ Չէ, չէ, շատ չեմ ունում։ 3 րոպե դեռ ունեք։ Սպասեք, սա ո՞րն է, սա սա է։ Այո, այո, այո։ Так, Դավիթ, չի ասացիք, Ռոմեո Ջուլիետան հասկացանք։ Իսկով է Ռոմեոն։ Ժորան Մարտիրոսյան։ Ժորան Մարտիրոսյան։ Լավ Ռոմեո է։ Ես որպես տղավոր ասեմ, մի քիչ ինչ լինի, էլի ավելի լավա Ջուլիետա ասի։ Ես նենց եմ հավանում։ Հավանում եք որպես Ջուլիետա, շատ եմ հավանում։ Որպես Ջուլիետա Ռոմեոին հավանում եք։ Так, Դավիթ, երաշք տղա։ Եվ հիմա պատրաստում ենք նոր ներկայացում մեր թատրոնում։ Դեռ շատ փակագծեր չբացենք, նո թատրոնի ներքին կուլիսային կյանքի մասին։ Ահա, այսինքն դա չոր կապուշնիկա։ Չէ, չէ, ինքը բացարձակ, ինքը անցածքում ուզում եմ նայեմ։ Աման կբերես, աման, խոր, խորը, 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 խոր, աման, այո, խոր, սալավա, պիալա, վեդրե, խոր վեդրե, շատ, Վիկտորիա, մի վարկյան էլի, ընդնեց եք ինձ խանգարում, ուզում եմ հասկանամ, այսքանը որ լծրեց, այսքան ինչի համար պահեց մեջ, չէ, դա աչկաչափի բանա, աչկաչափ, այո, դե Ջուլիետա աչկաչափը գիտեք, ամբողջ Վերոնան Ջուլիետա աչկաչափի վրա միջև մա զարմացած է։ Так, խառնիս աղոթելով Դավիթ։ Так, համեմունք այստեղ։ Բայց նոստրեք էսն չէլի սանտիմետրով։ Երեխիկ, էս ինչ բանա։ Մարանիկի համունքներով եւ Մարանիկը բացի համունքներից իհարկե ունի նաեւ Ձավարեղենի լայն տեսականը, ինչպես ավանդական այնպես էլ ոչ ավանդական հազվագյուտ եւ իհարկե նոր փաթեթավորմամբ մեր սիրելի կակաոն, որով կարող եք պատրաստել ձեր սիրելի պելիկը կամ թխվածքները։ Ընտրյալ հատիկ համի գախնիկ Մարանիկա։ Միևնույնն է, մտածում եմ, որ սխալ էր, որ ես գնացի նայելու, որովհետև վստահ եմ, դու այդ կնայեիր, ուղակի կհիշեիր, կարող անունները մի քիչ խառնեիր, բա որ օքեյ, արի ցենց բան պատկերացնենք, բա որ դու գնայիր նայիր, չհիշեիր, օրինակ այդ սոուսը, այն սոուսը, օրինակ, այդ սոուսներն է չունենային, աղի հետ միասին։ Ոչինչ չունեն, լավ չեն ունենային։ Ես եմ մեղավոր, հա։ Ես ուզում եմ դու ընդունես, ես չեմ ուզում նենց ստացվի, որ ես եմ մեղադրում, ես ուզում եմ դու գաս դրան, որ դու մեղավոր ես, որ մենք հիմա կարողա պարտվում ենք, դեռ չգիտենք ինչ կլինի։ Սա ռեժիսորական չէ։ Լսի, դու վստահ ես ինչ ես նայել այնտեղ։ Սա ապուր է, սա ապուր, Ջուլիետա է ապուր է։ Այդքան ջուր ուր ես լցրել ախր։ Դուք հասկանում եք, որ լավ, ախր հին հայկական խոսքա, տանողի տունը մնա։ Լավ, ոչինչ, այսօր սաղը սեսի կուտենք։ Օքեյ է։ Քիչ է։ Քիչ չի։ Մի րոպե 10 վայրկյան։ Իդեալական եմ ես արկելել էսի բռնի տարինքում։ Փլավը շատ ես, վրան պետք է անես։ Չէ, չէ, հա։ Մեր գնա գտալ վեր, արագ։ Բան ասեմ, ինձ դուր չի գալիս, լավ շատ է։ 58, 57, արագ։ Լավ շատ ես լցրել։ Ինչ լցնեմ, ասա լցնեմ, ասում եմ։ Արագ, տեղադրում ենք եւ այստեղ ենք դնում։ Ինչ համո՞վ։ Մեր էսի բան համո՞վ, լավ շան մի հատ նայի, խնդրում եմ։ Չի լինում, քարացելա։ Կարեք ասեմ, մի րոպե։ Ալո, մի րոպե։ Գնանք։ Էս հանեք մեջից։ Էդ է ասում, ծաղիկները հանենք։ 30 մարկյան, երեխաներ։ Մի հատ տեղը մի հատ կա, մի հատ էլ կա։ Լցրեք վրան։ Մի րոպե դեղին եմ։ Լցրեք, չփծրեք, այո։ 26, 25։ Որ պետքա դնենք։ Այստեղ։ Այստեղ։ Այո, իդեալական ենք սարքել։ Եթե դեգուստատորները ամեն դեպքում մի հատ խոր լուծություն ունենան, իմացեք, որ չի եփել ուղակի։ Ձեռում ես եմ։ Ու ախ մնա։ 10 վարկյան։ Էդ ինչով ես լցնում ես։ Ստենդ դրեք, արագ։ 4, 3, 2, 2, 1, վերջ։ Վերջ։ Հասկացա, որ դու պիտի չգնաս հարց։ Չէ, չի, չի, արդեն ոչինչ չկա։ Ջուլիետա, ներողություն։ Արդեն։ Միրոպը մեր։ Ինչ ամոթ։ Ես ես նենց համովա։ Ինչի կտրտեցի ես։ Կանաչին ով էր քեզ խտրել, որ դու բերես։ Իքան ասել։ Կանաչի էի տեսել ընդեղ։ Լավ, զգուշ, Վիկտորիա, զգուշ այստեղ։ Լայնի հետ արել էր։ Չեմ կարող չկանաչ։ Չէ, արդեն ոչ, բան չի կարող։ Լսի, մենք մեր սարկածից արժի ուտենք։ Չէ, հաստատ չէ։ Որն եք տանում հակառակորդ թիմին։ Այս։ Սա։ Հա, Վիկտորիա, վերցրեք, դուք եք որոշեք որն է մերը։ Մենք հակառակորդ թիմին ցածենք սա։ Սա, չէ, չէ, պատարակախ պես է, ամեն ինչ կա։ Սա հակառակորդ թիմին։ Բայց ինչի՞ սեն։ Սա չի կարելի, սա դրված չէ, չէ։ Հա, ստեղ էր դրած, հա։ Ստեղից վերցրեցի։ Հա։ Հա, ուրեմն։ Շատ ինչ կարելի փոխ։ Մեջ չէ դրած։ Այդպես դրած չէ, սենց էր դրած։ Так։ Խնդրեմ։ Օրինակ ես տալիս եմ իմ այդ սկուտեղը, մեր պատրաստած ու վստահ եմ, որ Վիկան
շատ շատ հավանելու, որտեղ ինքը ուտող երեխա է, փորձել։ Դավոն չէ։ Դավոն Դավոն ինձ թվում է նույնիսկ չի փորձի։ Է, դա մի ժոպը։ Так։ Էփել է գոնե։ Մի հատ էս բանը հասկանանք, էս լապշան հասկանանք։ Դե լապշան ինքնիրան է։ Լապշան մսով պոտենցիալ ունի լավ բան։ Պոտենցիալ ունեն։ Ո՞նն է։ Դե Ջուլետան դեռ փոքրիկ է, այո։ Այո, 14 նոր բոլորած։ Պրոստասի։ Դնանք միսը եփելա թե չէ։ Ոչ մի տիպի աղջկա շականել չափի շատ է։ Խոզնել շատ թարմ էր մնացել, խրխրում էր։ Քանի տարեկան էր։ Չէր եփել խոզը իրականում։ Դե։ Տխուր, տխուր խոզ ստացվեց։ Բայց նրանք մեր ընկերներն են։ Դե բայց հա հիմա ինչ կարաս անես։ Դամ նկատել ես ինչ է սարքել։ Ձեր կոլեգաների պատրաստածը։ Կարամ ես դնամ ընտրում եմ։ Մի հատ տեսքը չգնահատեցի նախ։ Շատ շատ հավեսա։ Ոնց որ նոր տարվա բդի դու լսի ամեն ինչ կապում ես այսօր։ Քեզնից չի։ Ոնց հա վիկ։ Այդ միշտ ամեն նոմ։ Լավ դե չարություն յարա, եթե լավն ասա։ Դավի դուք չեք փորձել, չէ՞։ Այդքան չեմ վստահում ուղակի։ Չես վստահում։ Ես մինչ հիմա զարմանում եմ, եթե մարդիկ այդքան տանջվել են ու մենք մասնակցում ենք ինչ-որ մի բանի, հա, երկուսով իրար հետ մասնակցում ենք իրանց դեմ։ Ուրիշ հարց, որ զզվում ենք երկուսս էլ, այն է։ Ընկերուի ես սոխ սխտոր չեմ ուտում։ Համով է։ Դու կարայի սոխը չուտեիր, դու կարաս այդ մենակ բան ուտես, միսը։ Լավ, համել ես Ավետին ասեցի չեմ վստահում։ Ես հավանում եմ, անկեղծ հավանում եմ։ Կեցի։ Ես կուտեի ամբողջը։ Լավ, լավ, լավ։ Դե ինչ, շնորհակալություն մեր մասնակիցներին։ Հիմա այս խոհանոցը, որը որ վերածվեց Վիկտորիա Շնորիկ նաև, չգիտես ինչին, կգան մասնագետները եւ Softrate ընկերության իհարկե օգնությամբ այստեղ ամեն ինչ կմաքեն, եւ շատ կարեւոր է, որ Softrate ընկերությունը ներկայացնում է երկու ապրանքանիշտ՝ Silk Soft, թղթե անձեռոցիկներ, խոնավ անձեռոցիկներ, սրբիչներ խոհանոցային, հակաալերգիկ են եւ արտադրված են Հայաստանում, ինչպես նաեւ Մելչի Ժիզնի ապրանքանիշը, Սպունգեր Լաթեր, Փայլատի Թեղ, Յուղաթուղթ թաղանտներ եւ այլն։ Softrate, հեշտացրեք ձեր կյանքն ու կենցաղը։ Դե ի՞նչ, սպասում ենք այս տաղավարում մեր սիրելի պարոն Արբիին, իսկ մեր մասնակիցները գնում են մի քիչ մտածելու։ Գնացեք։ Տաղավարում արդեն պարոն Արբին է եւ իր առջեւ դրված է երկու կամերային ասադո, ինչի կամերային, որտեւ կամերային թատրոնի Երևանի պետական կամերային թատրոնի դերասանենն են պատրաստել ձեր համար այսօր։ Տեսքից ի՞նչ կասեք։ Տխուր է։ Տխուր է։ Ահա, շատ։ Այնքան տխուր է, որ ժպտում եք։ Դե հա, ցավից է դա։ Նա։ Բայց շոխի քանակ։ Ես մեկ-մեկ կասկածում եմ, ինքս էլ կարա սենց եմ սարկես, սենց կոպի են արևելից։ Սենց էր իմ սարկած։ Չէ, ձեր սարկածը տենց չէր, ես։ Կապ չուներ, չէ՞ սրա։ Նո, կա, մի գուցե կապ ուներ հերը։ Բայց հա, էսենց։ Այո, բայց ունենք սոխարածով ուտեստ, չեպատ սոխարածով ուտեստ, լուր փորձը, այ, դժվարա, գիրեշի, թեսուտ սենց եսամ ձենը տարբերա, ճզզոցի ձենը կարի, չի բրնվում, ճզ, ճզ, շատ գիրեշա, no comment, Մհմ։ Так։ Սոխեր էլի գորջան։ Եվ երկրորդը։ Մի քիչ շատ ջարի տարած սոխ։ Մստե սոուսն էլ ոնց է։ Հա, ոնց է։ Կարող է նա միսը եփած է, բայց ինչ որ բան լացացեց պարոն Արմեն։ Հա։ Տխուր աշխատեցի շատ տխուր, չէ՞։ Լավ։ Միսը եփած է։ Մի բան ասեմ հետո, մի բան ասեմ։ Շատ բարի։ Շատ բարի։ Պարոն Արբին արդեն մի բան ասի, ես երևույթի փորձում եմ հավաքել իր ներսում բոլոր այն բարերը, որոնք որ կարելի է արտասանել եթերում, քանի որ մենք 18 պլյուս չի մեր ծրագիրը, այո, երեխաներն են մեզ դիտում, այդ իսկ պատճառով պարոն Արբին կարտայտվի շատ գրագետ կերպով, մի քիչ ավելի ուշ, երբ որ այստեղ հայտնվեն արդեն մեր խաղի մասնակիցները։ Սպասում ենք նրանց։ Կամերային թատրոնի դերասանները եւ պարոն Արբին, որը որ ըստ երևույթի, եթե ձեր պատրաստած ուտեսները ուտի, դու է կերելա։ Ну, մի քիչ կերել է արդեն, հիմա մնում է Մարսի։ Տեսնենք կգա թատրոն թե չէ, լավ է դրա ասածս։ Պարոն Արբին, խնդրեմ, արտահայտեք։ Ահ,
Այն ինչ որ չկարողացաք ասել։ Դեռ չեմ կարող։ Գիտեք, չգիտեք ինչ ասած որի բան է։ Սոխարացնել ունի չափուս ամա։ Ահա։ Խոշոր կտրատած։ Հա շատ։ Դուք դրա այդ մեղ չունեք, Դավիթն է կտրատած։ Չէ, այդ կողել եմ ասել։ Չափը հասկանում եմ, քանակն էլ է կարող։ Դե չափը դեր մեկ կողմ եմ, որ չեֆացա, դա ուրիշ հարց է։ Լապշան չեմ անում, ինչ եք տեսել ու ինչ եք պատկերացրել, որ ինչ պետք է սարքեք։ Դա դուք եք տեսել։ Քանի տոկոսով է ձեր կարծիքով իմ սարկացի նման։ Անկեղծ։ Մինուս էլ կա, կարակ մինուս։ Չէ, չէ, թողնենք 5-ից պակաս, 5%-ից պակաս, չէ՞։ Անունն է, եթե 5%։ Ուշում է տալիս, ինչքան ասում են, այդքան ասա։ Չեմ, չեմ խոսում ես իրենց։ Մինիմում անունը նույնն է, հա։ Ասադո։ Հա։ Չէ, համով ասած էլ։ Տեսեք, այն որ երբ որ ոչ մի բան չունենաք ու այս բաղադրիչները տան ունենաք, այս ընտսակեք, սոված լինեք, կուտվի։ Մարսելու մասին չեմ խոսում, բայց կուտվի։ Հա, որտեվ երկու տարբեր բան է, էլի։ Միսը էֆելա, կարևորը դա է, ուղղակի համենվաշ չի։ Հա, աղ մոռացել եմ։ Շատ բաներ եք մոռացել, հա, ոչ։ Երբ որ պատարակաղով աշխատում ես համտեսել իրան, ասենք ճաշակել, էլի, ես լապշան վերցնես, ձեն ա գալի լապշան, չլըփ-չլըփ ձեն ա գալի։ Այ, այսինքն այդ ինչի արդյունքում ա տենց եղել։ Ձեր վերաբերմունքը լապշան։ Զայնավոր լապշան է։ Ինչ վերաբերմունք եք ցույց տալու լապշան։ Ինչ վերաբերմունք։ Հա, ձան ձենը հելել ա լապշան։ Էս կող։ Չգիտեմ այդ էս ինչ ա ասում, ինչ ա ներկայացնում իրանից։ Օկուտի չէ։ Բանջ փոխեց ասա։ Թե՞, ոչ ոչ չի աշխատում։ Ամեն սոտեն էլի մոտեցել։ Ձեզ մոտ է սոխարացի պատրաստելը չափ ու սահման ունի, այն որ չեք պատրաստում քյալա գյոշելի, պատրաստել եք ասադո, որը սոխարացը պետք չի այդքան տապակվի։ Կարամելացրել եք սոխարացը, ասենք որ հիմա բուրգեր սարքեիք ու վրան էս սոխարացը դնեիք, շատ հետաքրքիր բան կստացվի։ Բայց ձեր լապշայից էլ է հատուկ ձեն գալի, չգիտեմ։ Կամերա մինորա ներեւ ռեմաժոր։ Այո։ Ձեր միսն էլ է ՖՕ, ուղղակի չհասկացա ես ինչ էր, ինչի համար։ Իմաստը։ Իսկ հիմա սիրելի կամերային թատրոցիներ, ձեզ կհանձնենք նվերներ։ Ոյս փոխի շոթ եմ։ Այո, մաքսիմին ընտրեմ։ Մաքսիմում իրքը կարող է գուշակին ինչ է պարում։ Դավիթ Խառը հայկական պոպուլի ագնաց։ Ուզում ես կաբարեից հատված պատմել։ Կանկան էր սա կարծես դա։ Եկեք բոլորով փորձենք։ Չէ, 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 լավ, լավ, լավ։ Դու մաքսիմ բոլորը փորձենք։ Ես վերջում մաքսիմ, որտեղ ինքը միշտ այնպես տրվում է դրան մեծ սիրով։ Տակ։ Նենց է մաքսիմ Միլկին այն մոռացա որ էլ նվերներ ունի։ Արզնիկատի կողմից ես չեմ կարող կանկան բարելով գալ, ինձ ամեն ինչ խանգարում է։ Ամեն ինչ խանգարում է։ Հավես։ Տակ։ Բլագո ձեռնը հացկուտի։ Ոհ, ես թատրոնը չեմ։ Բլագո, խնդրեմ։ Բլագո դարիմ։ Տեսեք։ Վիկտորիան ասաց որ նա ռուսերեն խոսում է, հա՞։ Ես հիմա ի՞նչ։ Տակ։ Մարանիկի կողմից։ Անդրեալ հատիկ։ Ամիգախնիկ, հա։ Ես լավելի։ Ես soft trade ընկերության կողմից։ Հա, ես դեռ դրամանը կրվել եք։ Բոլոր տեքստերը սովորել եմ։ Soft track-ի կարգը խոսնակ ասաս։ Սիմը չէ։ Մնաց հասկանանք, թե ով է ստանալ գլխավոր մրցանակը, որը տրամադրել է ձեզ, տրամադրելու է ձեզ, ուրեմն ով Շանթ հեռուստաընկերությունը, նվեր քարտ, որի վրա կա գումար, իսկ ով է որոշի ով է ստանալ ու իհարկե պարոն Արմին։ Տակ։ Կապույտի ինչ չեք մտածում ով է հաղթել այսօր։ Իրենք։ Ահա։ Դե հա գոնե մի քիչ մարին եմ դա հավեստությունալի քան դա։ Բայց ես սոխարացից հետո վստահ եմ որ ինչ որ։ Բայց մենք էլ էինք արել ինչպես ասես պարոն Արմին Բոշի եղ, դուք էլ եք արել Բոշի եղ։ Պարոն Արմին ուրիշ բարեր օգտագործեք։ Քալագյոշ։ Դա ուրիշ բան է, բայց ոչինչ։ Так, հիմա սիրելի կամերայինի դերասաններ։ 3-2-1 հետ հաշվար պետք է փորձեք իրար հետ ունիսոն անել, որ պարոն Արմին բացի կափարիչը։ Բոլոր միասին։ 3 2 1 Աս
սպասելի, պաստորը։ Սենսացիոն հաղթանակը, կապույտ թիմը, սա ձեզ։ Վիկտորիա, ոչինչ, դուք էլ Օսկար պտանեք։ Ա, կամել այդպես։ Ես չէ, մի րոպե։ Շնորհավորում ենք դերասաններին։ Շնորհավորում ենք դերասաններին։ Համոզված ենք, որ բեմում նրանք ավելի արհեստավարժ են, քան այստեղ։ Դեմ ավելի արհեստական եք, քան դուք։ Մոտակա պրեմիերան երբ է, երբ են մարդիկ գալիս թատրոն։ Ամսի 15-ին ունենք ներկայացում։ 15-ին Ռոմեո եւ Ջուլիետ։ Ահա, ամսի 15-ին Ռոմեո եւ Ջուլիետ։ Այսօր այսքանը, դուք եք գնացեք թատրոն, որովհետեւ գիտեք ինչ կա։ Իհարկե հաց ուտելը լավ բան է, բայց մշակույթային սովնելը պետք մեկ-մեկ հագեցնել։ Դա էլ շատ ավելի կարևոր ինձ թվում է։ Այսօր այսքանը, կհանդիպենք։